Անցնենք այլ թեմաների. Երևանի պետական լեզվաբանական համալսարանի ռեկտորի ժամանակավոր պաշտոնակատար է նշանակվել Գայանե Գասպարյանը, միջև սահմանված կարգով ռեկտորի ընտրությունն ու նշանակումը։ Գայանե Գասպարյանն այսօր ներկայացվել է ԲՀԻ պրոֆեսորադասախոսական կազմին։ Էլեկտրոնային լրատվամիջոցներից տեղեկացմամբ նախկին ռեկտոր Սուրեն Զոլյանը թույլ չի տվել ռեկտորի պաշտոնակատար Գայանե Գասպարյանին մուտք գործել ռեկտորի աշխատասենյակ։ Նա իսկական շոու է անվանել Գասպարյանին ռեկտորի պաշտոնակատար նշանակելը։ Հիշեցնեմ, որ Սուրեն Զոլյանը աշխատանքից հեռացվել էր կրթության և գիտության նախարարից ստացած երկու խիստ նկատողություններից հետո։ Մինչդեռ Սուրեն Զոլյանին աշխատանքից ազատելու որոշման դեմ բրյուսովցիների բողոքը շարունակվում է։ Կրթության և գիտության նախարարի որոշումը նրանք համարում են անօրինական։ Արդարություն չեն հանձնվի ոչ կամայականություններին կոչերով ուսանողները այսօր բողոքի երթով դարձյալ շարժվել են դեպի կառավարություն և պահանջել հանդիպում վարչապետի հետ։ Նրանց լսել է կառավարության քաղաքացիների ընդունելության և դիմումների քննարկման վարչության պետը, ասել, որ վարչապետն արդեն մեկ անգամ ընդունել է ուսանողներին և տեղյակ է նրանց պահանջներին։ Նա ուսանողներին առաջարկել է գնալ նախարարի որոշումը դատարանում բողոքարկելու ճանապարհով։ Մինչդեռ ուսանողները հայտարարել են, որ վաղվանից դասադուլ են անելու, իսկ եթե դա էլ չօգնի, ծնողների հետ նստացույց են սկսելու։ Մենք որևէ մեկի դեմ ոչ մի բան չունենք, մենք անձերի հետ կապված որևէ խնդիր բացարձակ չունենք, մենք ուղղակի ունենք հետևյալը, մենք պահանջում ենք օրենքի գերակայություն, ամեն ինչով գործելու ենք օրենքի սահմաններում, մենք պետք է վերականգնենք մեր իրավունքը և մենք հասնելուց հետո նույնիսկ մեր ուզածներին մենք չենք կանգնելու եւ պայքարելու ենք մնացած բոլոր ապօրինությունների դեմ։ Շատ կարեւոր է, որ ուսանողներին լսեն եւ ոչ ոք իրավունք չունի մեր տեղը որոշել, թե մեր ապագան ինչպես պետք է կերտվի։ Մենք հասնելու ենք մեր ուզածին։